Հոկտեմբերի 11-ի լրահոսով Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում իրական դուրերը տաղավարում առաջիկա րոպեներին աշխատի Յուրա Վահանյանը, բարև ձեզ։ Այսօր տեղական ժամանակով ժամը 16-ին Հայաստանի ներքին գործերի նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմից օջախի 10 կիլոմետր խորությամբ 3.0 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժը տեղի ունեցել։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 4 բալ։ Երկրաշարժը զգացվել է Վայոց ձորի մարզի Ջերմուկ քաղաքում, Գնդեվազ և Կեչուտ գյուղերում 2-3 բալ ուժգնությամբ, ինչպես նաև Գեղարքունիքի մարզի Կարճախփյուր գյուղում 2 բալ ուժգնությամբ։ Ավելի վաղ արդեն հայտնել էինք, որ Նորընտիր ավականին առաջին նիստում 32 կողմ 5 դեմ ձայնով քաղաքապետ ընտրեց քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածու Տիգրան Ավինյանին։ Քաղաքապետի մամուլի խոսնակ Հայկ Կոստանյանը տեղեկացնում է, որ հոկտեմբերի 13-ին տեղի կունենա Երևանի Նորընտիր քաղաքապետ Տիգրան Ավինյանի երթման հանդիսավոր արարողությունը։ Միջոցառումը կհերարցակվի առցանց Երևանի քաղաքապետարանի պաշտոնական կայքով, Facebook-յան էջով և YouTube-յան ալիքով։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է Միացյալ Նահանգների Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ Լյուիս Բոնոին։ Ինչպես հայտնում են արտաքին գործերի նախարարությունից, անդրադառնալով Հարավային Կովկասում տևական խաղաղության և կայունության հաստատման Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացին, Արարատ Միրզոյանը ընդգծել է Հայաստանի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության նկատմամբ ոտնձգությունների զսպման, իսկ Ադրբեջանի կողմից դրանց բացակայության հավաստման պարագայում այդ երկրի կողմից խաղաղության գործընթացում կառուցողական ներգրավվելու անհրաժեշտությունը։ Մտքեր են փոխանակվել նաև Արցախի 100,000-ից ավելի բռնի տեղահանված հայերի համար առկա հումանիտար մարտահրավերների և իրավունքների հասցեագրման շուրջ։ Նախարար Միրզոյանն ընդգծել է, որ Արցախը փաստացի ենթարկվել է էթնիկ զտման, ի հեճուկս միջազգային գործընկերների, այդ թվում Ամերիկայի Միացյալ Նահանգների բազմաթիվ հասցեական կոչերի։ Արարատ Միրզոյանը շեշտել է, որ 21-րդ դարում Արցախի ժողովրդի իրենց հայրենիքից զանգվածային տեղահանման կանխման ձախողում է հերթական անգամ վկայում է նման իրավիճակներում միջազգային դերակատարների կողմից հստակ քայլերի անհրաժեշտության մասին։ ՀԱՅԿ-ի նախաձեռնությունը ազգային ժողով է մուտքագրել օրինագիծ, որով առաջարկում է լրացումներ կատարել Հայաստանի քրեական օրենսգրքում Հայաստանի անունից Արցախն Ադրբեջանի մաս ճանաչող, ինչպես նաև հայոց ցեղասպանությունը ժխտող պաշտոնատար անձանց համար պատիժ սահմանել 10-ից 15 տարվա ազատազրկում։ Նախաձեռնության անդամ Ավետիք Չալաբյանը լրագրողների հետ զրույցում նշել է, որ Արցախի Հանրապետությունը չի կարող լուծարվել և թշնամու պարտադրանքի ներքո կազմված Արցախի նախագահ Հայկի կողմից ստորագրված հռչակագիրն առոչինչ է։ Նա նաև անդրադարձել է հաճախնչողային հարցին, թե որքանով է արդիական Ադրբեջանի կողմից Արցախի օկուպացիայից և այնտեղ իրականացված էթնիկ զտումներից հետո այս օրենքի նախագիծը։ Չալաբյանը պատասխանել է. Հիմա այն, որ Արցախը այս պահին հայաթափված է, չի նշանակում, որ այդպես էլ մնալու է։ Իրողությունները կարող են փոխվել, և մենք կարող ենք Արցախի նկատմամբ մեր իրավունքները վերականգնել։ Ուշադրություն եմ դարձնում ձեր հետևյալի վրա։ Նույն Ադրբեջանը Արցախի հայաթափումից հետո ամենուրեք հայտարարում է, որ ինքը այդ հայաթափման հետ կապ չունի, որ դա Արցախի բնակչության սեփական բանում է, այդ տեղի ունեցել կամ արտահայտության տեղի ունեցել եւ այլն, եւ որ ինքը պատրաստ է Արցախի բնակչության ընդունել։ Հիմա ամենապարզագույն բաներից մեկը, որ պետք է փորձել իրականացնել, դա հետեւյալն է. Արցախի բնակչությունը Արցախ վերադառնալու համար պետք է ստանա միջազգային երաշխիքներ սեփական անվտանգության եւ իրավունքների պահպանման։ Արցախում ռուս խաղաղապահների հետագա ճակատագիրը կքննարկվի Ադրբեջանի հետ, այս մասին լրատվամիջոցներին հայտնել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակը։ Դմիտրի Պեսկովը նշել է նաև, որ անկախ նրանից, որ Հայաստանի հետ շփումները շարունակվում են Լեռնային Ղարաբաղում, ռուս խաղաղապահների հարցը Երևանի հետ չի քննարկվել, դա դեֆակտո և դե յուրե Ադրբեջանի տարածքն է։ Արցախի դեմ ադրբեջանական ագրեսիայից հետո, որի հետևանքով ավելի քան 100,000 մեր հայրենակիցներ ստիպված լքեցին իրենց հայրենիքը, Ադրբեջանի նախագահը շարունակում է պնդել, որ Արցախում թաքնվում են որոշակի խմբեր։ Սեպտեմբերի 20-ից հետո եղել են զինված ծադրանքներ Ղարաբաղում, տարածքը բավական մեծ է, լեռնային, անտառապատ, ուստի մեծ ժամանակ է պետք, որպեսզի լիովին մաքրենք տարածքն ավազակախմբերից։ Ահա ըստ էության հարցի պատմությունն այսպիսին է, ասել է Իլհամ Ալիևը։
Վելուցական շրջանակները շարունակում են քննարկել Թուրքիայի դերը Լեռնային Ղարաբաղի հարցում, ինչպես նաև տարածաշրջանում Անկարայի աջող ազդեցությունը։ Թեմային անդրադարձել են Ամերիկայի ձայնի իմ գործընկերները։ Հարավային Կովկասում մեծանում է Թուրքիայի քաղաքական ազդեցությունը, Ամերիկայի ձայնի հետ զրույցում կարծիք է հետնում Brookings Institute-ի վերլուծաբան Ասլի Այդին Դաշբաշը, շեշտելով, թե հիմքում Անկարայի ու Բաքվի միջև ամուր ռազմական և տնտեսական կապերն են։ Սակայն դա բավարար չէ։ Թուրքիան պետք է սերտ հարաբերություններ հաստատի Վրաստանի ու Հայաստանի հետ, և այս երեք երկրները պետք է ամուր տնտեսական կապեր ունենան միմյանց հետ։ Վերլուծաբանի փոխանցմամբ սեպտեմբերի 19-ին հարձակումը Լեռնային Ղարաբաղում Բաքուն իրականացրել է ինքնուրույն առանց Անկարայի ռազմական աջակցության։ Թուրքիան ցուցաբերել է տեղեկատվական աջակցություն։ Ռազմական այս գործողությունը Թուրքիայի հետ համատեղ չէր։ Ադրբեջանն այն իրականացրել է մեծամասամբ սեփական ռեսուրսներով։ Ասում է Այդին Դաշբաշը, հավելելով, որ ոչ Թուրքիան, ոչ Ֆրանսիան չպետք է մասկազմեն Երևանի և Բաքվի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին, քանզի սատարում են կողմերից մեկին։ Հայաստանի և Ադրբեջանի միջև անհրաժեշտ են ուղիղ բանակցություններ, առնվազն մեկ չեզոք կողմի միջնորդությամբ, որը կարող է լինել օրինակ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը կամ Վաշինգտոնը։ Թուրքիայի ներկայությունը բանակցային սեղանի շուրջ դժվարդրության մեջ է դնում Հայաստանին, քանզի Անկարան դիտարկվում է Ադրբեջանին մոտ կանգնած երկիր։ Նույն պատճառով Ադրբեջանի համար ընդունելի չէ Փարիզի մասնակցությունը բանակցություններին, հատկապես Ֆրանսիայի արտգործնախարարի Երևանյան վերջին այցից հետո։ Իր հերթին անդրադառնալով Գրանադայում հնգակողմ հանդիպման չեղարկմանը Քարնեգի Եվրոպա կենտրոնի վերլուծաբան Թոմաս Դևալը Ամերիկայի ձայնին փոխանցեց, թե բարդ դիվանագիտական իրավիճակ է։ Ակնհայտ է, որ նախագահ Ալիևի առարկությունը հիմնականում վերաբերում էր ենթադրաբար ավելի շուտ Ֆրանսիային, քան Գերմանիային։ Նրա կարծիքով Ֆրանսիան որոշակիորեն հայամետ դերակատար է։ Ալիևը ցանկություն էր հայտնել հավասարակշռել Փարիզին Թուրքիայի մասնակցությամբ, որն ադրբեջանամետ է։ Վերլուծաբանը սակայն նկատում է Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների արդյունքում Ադրբեջանը քննադատության է ենթարկվել ոչ միայն Փարիզի, այլև Եվրոպական մյուս մայրաքաղաքների ներառյալ Բեռլինի կողմից։ Գերմանիայի արտգործնախարարը մակում Ադրբեջանի հասցեին հնչեցրած առավել քննադատական ելույթների հեղինակն էր։ Այնպես որ այսօր Եվրոպայում Ալիևը ամենից սիրված գործիչը չէ։ Ուստի միգուցե Ալիևը պատրվակ էր փնտրում եվրոպացի առաջնորդների հետ հանդիպումից խուսափելու համար։ Նշել է Թոմաս Դևալը, ընդգծելով, թե իրավիճակը Հարավկովկասյան տարածաշրջանում շարունակում է մնալ ծայրահեղ, անկայուն։ Քարնեգի Եվրոպա կենտրոնի վերլուծաբանը հույս է հայտնել, որ Շարլ Միշելի մասնակցությամբ երկկողմ ձևաչափը կվերսկսի իր աշխատանքները։ Հուսով ենք, Բրյուսելում կայանալիք հանդիպումով առնվազն կշարունակվի Ալիև, Փաշինյան և Շարլ Միշել երկկողմ ձևաչափը, քանզի Բաքվի և Երևանի միջև այժմ բազմաթիվ կարևոր հարցեր կան կուտակված, որոնք լուծման կարիք ունեն։ Ազգային անվտանգության հետազոտությունների ինստիտուտի Կովկասի հարցերով վերլուծաբան Գալիա Լինդենշտրաուսի կարծիքով Լեռնային Ղարաբաղում Հայաստանի աջակցությունը վայելող ուժերի պարտությունը նշանակալի կորուստ է Մոսկվայի համար, որը հիմնախնդրի շուրջ Երևանի և Բաքվի միջև տասնամյակներ տևած հակամարտությունն օգտագործ ծումեր տարածաշրջանում իր ազդեցությունը պահպանելու համար։ Առնվազն կարճաժամկետ հեռանկարում սա կազդի Մոսկվայի կարողության վրա ազդեցություն ունենալ Ադրբեջանի և Հայաստանի նկատմամբ, բայց հավատացած եմ, երկարաժամկետ հեռանկարում Ռուսաստանը, որի համար այս տարածաշրջանը ունի ռազմավարական նշանակություն, թույլ չի տա, որ Հայաստանը և Ադրբեջանն ունենան չափից դուրս մեծ անկախություն։ Փորձագետները համոզված են, Մոսկվայի ցանկացած փորձ վերահաստատել իր գերակա դիրքը Կովկասում կհանդիպի Թուրքիայի հակազդմանը։ Անկարան շարունակում է խորացնել կապերը Բաքվի հետ ռազմական, տնտեսական և էներգետիկ ուղղություններով, նման կերպ ձգտելով թուլացնել Մոսկվայի դիրքերը տարածաշրջանում։ Միևնույն ժամանակ, ըստ փորձագիտական շրջանակների, Թուրքիան և Ռուսաստանն ունեն տարաձայնություններն ու վեճերը հարթելու զգալի փորձ, օգտագործելով ընդհանուր շահերը տնտեսական դաշտում։ Դորիան Ջոնս, Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Այլ թեմաներից Իսրայելի և Համասի միջև վերջին պատերազմի մեկնարկից ի վեր երկու կողմերում զոհերի թիվը մոտենում է 2000-ի։ Հակամարտությունն ունի ոչ թե տարիների, այլ տասնամյակների պատմություն։ Կողմերից յուրաքանչյուրը պնդում է, որ ինքն է իրավացի և խնդիրը պետք է լուծվի ըստ իր առաջարկած սցենարի։ Եթե նոր էսկալացիան ձգձգվի, այն իր ազդեցությունը կունենա համաշխարհային տնտեսության վրա, նշում են տնտեսագետները։ Ինչից է սկսվել հակամարտությունը և ինչպես կարող էր այն հանգուցալուծվել։ Պատմության հետագիծն ամբողջացրել է իմ գործընկեր Անդրանիկ Ավետիսյանը։
վերջերը գիտեն, թե ինչից սկսվեց հարաբա-իսրայելական հիմնական եւ բուն հակամարտությունը։ Առաջին հերթին եկեք ֆիքսենք, որ Իսրայել երկիրը սուրբ է եղել հրեա ժողովրդի համար հնագույն ժամանակներից, բայց նույնպես սուրբ է եղել քրիստոնյա աշխարհի եւ մահմեդականների համար։ Գաղտնիք չէ, որ վիճելի այս տարածքը հաջորդաբար եղել է Ասորեստանի, Բաբելոնի, Մակեդոնիայի եւ Հռոմի տիրապետության տակ, իսկ ավելի ուշ նաեւ խաչակիրների եւ արաբների տիրապետության տակ։ Որպեսզի լինենք հակիրճ, եկեք վերհիշենք միայն վերջին, ավելի կոնկրետ առաջին համաշխարհային պատերազմի իրադարձությունները, քանի որ այն ինչ տեղի ունենում հիմա, դա անցյալ դարի կեսերից ընդհատումներով ձգվող հակամարտության շարունակությունն է։ Ավետիաց երկիրը տևական ժամանակ գտնվում էր Օսմանյան պետության կազմում։ Հրեաների Իսրայել վերադարձի առաջին մեծ ալիքից հետո հիմք դրվեց հետագա հայրենադարձության համար։ Երկրորդ ալիքը տեղի ունեցել 1904-ից 1914 թվականներին։ Տասնյակ հազարավոր հրեաներ հաստատվեցին Պաղեստինում, նույնքան էլ վերաբնակեցվեցին 1919-ից 1923 թվականներին։ Դա հրեաների զանգվածային հայրենադարձության երկրորդ ալիքն էր։ Հենց այդ ժամանակ էր, որ սկսվեցին արաբների բողոքի ցույցերը, որոնք էլ հանգեցրին Պաղեստինյան անկարգությունների։ Առաջին համաշխարհային պատերազմում Օսմանյան կայսրության պարտությունից հետո ազգերի լիգան Բրիտանիային մանդատ տվեց մերձավոր արևելքի մի շարք տարածքներում՝ ներառյալ Պաղեստինը։ Բրիտանիան այն կառավարեց մինչև երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտը, որը ծանրահարված էր մեծ կայսրություններին, այդ թվում բրիտանացիներին, չնայած նրան, որ նրանք հաղթած երկրների շարքում էին, տնտեսությունը ծայրահեղ իրավիճակում էր, կայսրության գաղութներում ուժեղանում էին անկախության ձգտում ունեցող շարժումները։ Այդ իրավիճակում Լոնդոնը որոշեց խաղաղ պայմաններում ազատել կայսրության հեռավոր շրջանները։ 1947 թվականին իշխանությունները հայտարարեցին Պաղեստինը կառավարելու ազգերի լիգայի նախապատերազմական մանդատից հրաժարվելու իրենց որոշման մասին։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտին հրեաները կազմում էին Պաղեստինի բնակչության մոտ 30%-ը, և հրեա ժողովրդի վերադարձը բախվում էր տեղի արաբալեզու բնակչության դիմադրությանը։ Արաբները դեմ էին տասնյակ հազարավոր հրեաների ժամանմանը։ 1947 թվականին հրեաների և արաբների միջև բազմաթիվ զինված բախումներից հետո բրիտանական կառավարությունը հայտարարեց, որ չի կարող լուծել նրանց միջև հակամարտությունը, և Պաղեստինի ապագա հարցը տեղափոխեց ՄԱԿ։ Միջազգային հանրությունը հաստատել ժողովուրդների ինքնորոշման իրավունքը և առաջարկեց բաժանել Պաղեստինի տարածքը երկու առանձին պետությունների՝ հրեաների և արաբների համար։ Փաստաթղթի ընդունումը հնարավոր դարձավ, քանի որ դրան աջակցում էին երկու գերտերություններ՝ ԱՄՆ-ն ու ԽՍՀՄ-ը։ Հրեաները հիմնականում ողջունում էին այդ փաստաթուղթը, սակայն արաբական երկրները կտրականապես դեմ էին դրան։ Մասնավորապես նախագիծը չընդունեցին հարևան Եգիպտոսը, Հորդանանը, Լիբանանն ու Սիրիան, ինչպես նաև Իրանը, Իրաքը, Սաուդյան Արաբիան և Թուրքիան, որոնք սկզբունքորեն համաձայն չէին հրեական պետության ստեղծմանը։ Քննադատվում էր այն, որ մեծ թվով Պաղեստինցիներ կհայտնվեն ապագա հրեական պետության սահմաններում, ինչը հղի կլինի աղետով։ Երկու ժողովուրդների համար երկու պետությունների նախագիծը չիրականացավ, քանի որ բրիտանական վարշակազմի Պաղեստինը լքելու ցան միջապես հետո հրեաների և արաբների միջև զինված հակամարտություն սկսվեց, որի ընթացքում Իսրայելը հաղթեց։ 1948 թվականի մայիսին հրճակվեց Իսրայել պետությունը, անկախության հրճակման հենց հաջորդ օրը արաբական լիգան, ավելի կոնկրետ Սիրիան, Եգիպտոսը, Լիբանանը, Իրաքը և ժամանակակից Հորդանանը պատերազմ հայտարարեցին Իսրայելին։ Իսրայելը գրավեց Երուսաղեմի արևմտյան մասը, ինչպես նաև մի շարք տարածքներ, որոնք ըստ նախնական ծրագրերի նախատեսված էին արաբների համար, բայց նույնն արեցին նաև նրա հակառակորդները։ Հորդանանը գրավել էր արևմտյան ափը, ինչպես նաև Երուսաղեմի արևելյան մասը, Եգիպտոսը Գազայի հատվածը։ Արաբական պետություն Իսրայելի և Պաղեստինի տարածքում այդպես էլ չստեղծվեց։ Եղան մի քանի խոշոր բախումներ, որոնց ընթացքում ԱՄՆ-ն աջակցում էր Իսրայելին, իսկ ԽՍՀՄ-ը ինչպես հրեաներին, այնպես էլ արաբներին։ Իսրայելի և իր հարավանների միջև հարաբերությունները միջև վերջ չկարգավորվեցին 1948 թվականի արաբ-իսրայելական պատերազմից հետո, 1973 թվականին Պաղեստինում և նրա հարակից շրջաններում Իսրայելի և արաբական պետությունների միջև տեղի ունեցավ հերթական թվով 4-րդ պատերազմը, որն ավարտվեց Իսրայելի հաղթանակով։ Եգիպտական ճակատում նա վերահաստատեց իր իրավունքները Սինայի թերակղզու վրա, իսկ Սիրիայի դեպքում Իսրայելի հաղթանակը մասնակի էր։ Գոլանի բարձունքներից սիրիական զորքերը կարողացան ազատագրել միայն նրա մայրաքաղաք Ալ-Կունեյտրան և իր շրջակայքը։ Մինչև 1967 թվականի հունիսը հարաբերությունները դարձան պայթյունավտանգ և հանգեցին 6-օրյա պատերազմի, որի արդյունքում Սիրիան կորցրեց Գոլանի բարձունքները, Եգիպտոսը Սինայան թերակղզին և Գազայի հատվածը, իսկ Հորդանանը Հորդանան գետի արևմտյան ափը։ Ստացվեց այնպես, որ Պաղեստինը բաժանվեց երկու մասի՝ Գազայի շրջան և Հորդանան գետի արևմտյան ափ։ Արաբա-իսրայելական հակամարտությունը աստիճանաբար սկսեց վերածվել Պաղեստինա-իսրայելականի։ 1992 թվականին Իսհակ Ռաբինը դարձավ Իսրայելի վարչապետ։ Նրան հաջողվեց պայմանավորվել Պաղեստինի առաջնորդ Յասեր Արաֆաթի հետ և հաջորդ տարի նրա հետ ստորագրեց ժամանակավոր ինքնակառավարման պայմանավորվածությունների սկզբունքների հռչակագիրը։ Կեսդարյա թշնամությունից հետո Պաղեստինցիները ճանաչեցին Իսրայելի գոյության իրավունքը։ Իսրայելցիները թույլ տվեցին նրան ստեղծել իրենց ինքնավարությունը իրենց վերահսկողության տակ գտնվող տարածքում, անկախություն հռչակելու հեռանկարով։ Արդյունքում 1994 թվականին հայտնվեց Պաղեստինի ազգային վարշակազմի ինքնավարությունը Հորդանան գետի արևմտյան ափին և Գազայի հատվածում։ Թվում էր, թե այդքանով պետք է ավարտվեին պատերազմները, բայց ցավոք բախումները երբեք էլ չդադարեցին։ Քաղաքական առումով հակառակորդների միջև հակասությունները պահպանվեցին։ Իսրայելը չճանաչեց Պաղեստինը որպես անկախ պետություն, Պաղեստինի իշխանությունները մ
ՄԱԿ-ը եւ համաշխարհային հանրությունը բասարության ՊԱՊՆ-ի ճանաչեցին Իսրայելի իշխանության լեգիտիմությունը արևելյան Երուսաղեմում։ Ինչպես տեսնում ենք, մոտ ապագայում խաղաղության հնարավորություն չկա։ Իսրայելի նպատակն է Պաղեստինյան Համաս շարժման լիակատար ոչնչացումը։ Ընթացիկ պատերազմի ավարտից հետո Իսրայելն ունի բոլոր հնարավորությունները շարունակելու քաղաքական երկխոսությունը արևմտյան ափի հետ, սակայն Գազայի հետ կապված հարցը մնում է բաց։ Ակնհայտ է գործողության ռազմական նպատակը տարածքի վերահսկողությունը, բայց պատերազմի քաղաքական նպատակը բավականին դժվար է հասկանալ։ Այդուհանդերձ կա տպավորություն, ինչի մասին հաճախ խոսում են բազմաթիվ երկրների ղեկավարներ, որ նոր աշխարհակարգի ձևավորման մեջ տեղ չեն ունենալու նմանատիպ անկլավային կոնֆլիկտները։ Ցավոք, ինչպես միշտ չակերտավոր առաջամարտիկը հայ ժողովուրդն էր, իսկ ավելի կոնկրետ Արցախի հիմնախնդիրը։ Այնինչ տեսանք բոլորս սեպտեմբերի 19-ին, այժմ իրականացվում է Գազայի հատվածում։ Ակնհայտ է, որ հիմնովին ավերվող Գազայի հատվածում պաղեստինցիները չեն մնա, և ամենայն հավանականությամբ անկլավում բնակվող 2.5 միլիոն արաբները ստիպված են լինելու տեղահանվել կամ պաղեստինի ինքնավարության տարածք, կամ էլ արաբական այլ երկրներ։ Մոտ ապագայում չի բացառվում նաև նմանատիպ գործողություններ Կոսովոյում, Մերդնեստրում, ինչու ոչ նաև Աբխազիայում և Օսիայում։ Այժմ Իսրայելը շրջապատված է ոչ բարեկամ երկրներով՝ Եգիպտոս, Հորդանան, Սիրիա, Լիբանան։ Իսրայելը ժամանակին կռվել է նրանց բոլորի դեմ, իսկ վերը թվարկած բոլոր երկրները պահանջներ ունեն Իսրայելի դեմ։ Այժմ հագնացող դեմակայության ֆոնին հետաքրքիր է, թե արդյոք տեղի կունենա արաբական հակա-իսրայելական կոալիցիայի ձևավորում։ Այսպես թե այնպես հակամարտության կողմերից յուրաքանչյուրն ունի իր ճշմարտությունը, բայց ինչպես բոլորին է հայտնի, կա միայն մեկ ճշմարտություն, սակայն արդյոք երկրություններն ու հակամարտող կողմերը կգտնեն հենց այդ ճշմարտությունը։ Ցույց կտա ժամանակը։ Անդրանիկ Ավետիսյան, Իրական լուրեր։Պաղեստինյան Համաս շարժման նախկին ղեկավար Խալեդ Մեշալը կոչ է արել ի աջակցություն պաղեստինցիների ուրբաթորը բողոքի ցույցեր կազմակերպել ամբողջ մուսուլմանական աշխարհում։ Բացի այդ, նա հարևան երկրների ժողովուրդներին կոչ է արել միանալ Իսրայելի դեմ պայքարին։ Տեղեկությունը փոխանցում է Reuters գործակալությունը։ «Մենք պետք է ուրբաթորը շարժվենք դեպի արաբական և իսլամական աշխարհի հրապարակներ ու փողոցներ», ասել է Մեշալը, որն այժմ ղեկավարում է Համասի Սփյուռքի գրասենյակը։ Հիշեցնեմ, որ շաբաթօրը Գազայի հատվածից Համասի զինյալներն անակնկալ հարձակվել են հարավային Իսրայելի որոշ հատվածների վրա, ինչը դարձել է Իսրայելի պատմության մեջ պաղեստինյան զինյալների ամենամահաբեր հարձակումը։ Դրա հետևանքով Իսրայելի մարդկային կորուստները գերազանցել են 1200-ը, այս մասին հայտարարել է Իսրայելի պաշտոնական ուժերի խոսնակ Ջոնաթան Կոնրիկուսը։ Իսկ Գազայի հատվածում Իսրայելի ռազմական գործողությունների հետևանքով զոհերի թիվը գերազանցել է 950-ը, ավելի քան 5000 մարդ վիրավորվել է։ Այս մասին էլ հայտնել է Գազայի հատվածի առողջապահության նախարարությունը։ Հայտնի է, որ զոհերի մեջ կան 200-ից ավելի երեխաներ։ Իսրայելը հայտարարել է Գազայի ամբողջական շրջափակման մասին, այսինքն շրջանն այլևս զրկված է սննդի, ջրի ու էլեկտրականության մատակարարումից։ Երկու կողմերում զոհերի թիվը շարունակում է աճել, մարտերն ընթանում են արդեն 5-րդ օրը։ Առողջապահության ոլորտի պաղեստինցի պաշտոնյաների փոխանցմամբ մի քանի տասնյակ պաղեստինցիներ, ներառյալ կանայք ու երեխաներ, սպանվել են 2 շաբթի Գազայում գտնվող Ջաբալիա փախստականների ճամբարի ուղությամբ իսրայելական ավիահարվածի հետևանքով։ Նրանց խոսքով ավելի քան 500 մարդ է զոհվել, մոտ 120,000-ը լքել են իրենց տները։ Առանց նախազգուշացնելու առնվազն 4 տուն են ավիրել Ջաբալիայի Ալ-Տրանս շրջանում, ունենք 50 կամ 60 նահատակներ։ Կորուստները շատ են, ավերածությունները անհավատալի, աստված իմ, հիմա մարդկանց են դուրս բերում։ Մյուս կողմից Իսրայելում շոկ է, պաղեստինցիների հարձակման հետևանքով հրեական պետությունում զոհերի թիվն ամենից բարձրն է նախորդ 50 տարվա համեմատ։ Կիրակի հայտնաբերվել են երաժշտական փառատոնի երիտասարդ մասնակիցների ավելի քան 260 դիեր։ Համասի զինյալներն առևանգել են ավելի քան 130 իսրայելցիների, շատերը փառատոնի մասնակիցներից էին, նրանք տարվել են Գազա։ It was our last call in which we Նրա հետ վերջին հեռախոսազանգի ժամանակ լսեցին կաղմուկ, կրակոցներ, ռմբակոծությունների ու քաոսի, լիակատար քաոսի ձայներ։ Մեր վերջին զանգն էր Ադիի հետ։ Այդ պահից ի վեր որևէ տեղեկություն չունենք, թե որտեղ է մեր դուստրը, ինչ վիճակում է, չգիտենք ողջ է, թե ոչ, չգիտենք արդյոք ինչ որտեղ արյունակամ է լինում, չգիտենք արդյոք ինչ որ մեկը նրան առևանգել է, ուղղակի անօգնական ենք։ Position of her, where she is. Իսրայելի հավաստմամբ իր զինված ուժերը վերականգնել են վերահսկողությունը բոլոր 22 համայնքների նկատմամբ, որոնք ընկել էին Համասի հարյուրավոր զինյալների ձեռքը հանգեցնելով խաղաղ բնակչության սպանդի։ Ներկայում հարձակվող կողմը Իսրայելն է, խոստանալով ոչնչացնել Համասի ռազմական կարողությունները։ The image of weakness that Israel now
Պարզապես պատերազմի ավարտով չես կարող հաղթահարել թույլ լինելու այն տպավորությունը, որը ստեղծվեց Իսրայելի շուրջ նախորդ 48 ժամվա աղետի պատճառով և որի հետևանքով Իսրայելը այժմ տուժում է։ Տարածաշրջանային այն ուժերը, որոնք խաղաղություն են ցանկանում Իսրայելի հետ, հասկանում են, թե ինչ պետք է անի հրեական պետությունը հասնի այնպիսի մակարդակի ռազմավարական հաղթանակի, որը կջնջի, կգերազանցի, այսպես ասած, ռազմավարական պարտությունը։ Իսրայելում զորահավաք է, կանչվել են 100 հազարավոր պահեստազորայիններ և շատերի կարծիքով առաջիկա օրերին սպասվում է ցամաքային ներխուժում Գազա։ Իսրայելցի պաշտոնյաները կոչ են արել հանրությանը պատրաստվել առնվազն մի քանի շաբաթ տևող ռազմական գործողությունների։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը 5-7 կայցելի Իսրայել, ցույց տալու Ջո Բայդենի վարչակազմի համերաշխությունն ու աջակցությունը, ասել է պետդեպարտամենտի խոսնակ Մեթյու Միլերը։ Բլինքենը կհանդիպի իսրայելցի բարձրաստիճան պաշտոնյաների հետ, որպիսի ևս մեկ անգամ հայտնի իր ցավակցությունները ահաբեկչական հարձակումների զոհերին և դատապարտելու այդ հարձակումները ամենախիստ ձևով, ինչպես նաև վերահաստատելու Միացյալ Նահանգների համերաշխությունը իսրայելի կառավարության և ժողովրդի հետ, քննարկելու իսրայելի անվտանգության ամրապնդման ուղղված միջոցառումները և ընդգծելու Միացյալ Նահանգների հաստատակամ աջակցությունը իսրայելի ինքնապաշտպանության իրավունքին։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը իսրայելի դեմ Համասի հարձակումն անվանել է պատերազմի սառնարյուն ակտ։ Ելույթ ունենալով Եվրահանձնաժողովի նիստում նա աջակցություն է հայտնել Պաղեստինյան նախագծերին Եվրամիության բազմամիլիոնանոց ֆինանսական աջակցությունը վերանայելուն։ «Մենք պետք է սահմանափակենք այս սարսափը», ասել է նա, «և դա կարող է միայն մեկ պատասխան ունենալ. Եվրոպան աջակցում է Իսրայելին, և մենք լիովին աջակցում ենք իսրայելի ինքնապաշտպանության իրավունքին. Եվրոպական միությունը հումանիտար օգնությունը պաղեստինցի ժողովրդին կասկած չի ենթադրում, բայց միությունը պետք է վերանայի իր ֆինանսական աջակցությունը. Կարևոր է, որպեսզի մենք վերանայենք մեր ֆինանսական օգնությունը Պաղեստինին. Եվրամիության ֆինանսավորումը երբեք չի ուղղվել Համասի կամ որևէ այլ ահաբեկչական կազմակերպության. Ուստի մենք այժմ նորից կվերանայենք ամբողջ պրոֆիլը», իրավիճակի զարգացման ֆոնին նշել է Լայենը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսով խոսել է իր թուրք գործընկերոջ հետ, ինչպես հաղորդում է Կրեմլի մամուլի ծառայությունը, Ռեջեփ Թայիպ Էրդողանի հետ զրույցի հիմնական թեման եղել է Պաղեստինա-Իսրայելական հակամարտության գոտում իրավիճակի կտրուկ վատթարացումը։ Հաղորդվում է, որ նախագահները մտահոգություն են հայտնել բռնության շարունակական աճի և խաղաղ բնակչության շրջանում զոհերի թվի աղետալի աճի կապակցությամբ։ Նշվում է նաև, որ ընդգծվել է երկու կողմերի կողմից կրակի անհապաղ դադարեցման և բանակցային գործընթացի վերսկսման անհրաժեշտությունը։ Երկու երկրների նախագահները փոխադարձ պատրաստակամություն են հայտնել ակտիվորեն նպաստել հակամարտության կարգավորմանը։ Թեմայի վերաբերյալ նրանց շփումները կշարունակվեն, ասված է հաղորդագրության մեջ։ Եվ եղանակային կանխատեսումների մասին, Հանրապետության տարածքում հոկտեմբերի 12-ից 16-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանն առաջիկա օրերին կբարձրանա 2-ից 4 նիշով։ Իսկ մենք նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք։